1992 թվականի հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին բանաձև ընդունվեց, և Վազգեն Սարգսյանն էլ նշանակվեց Պաշտպանության նախարար։ Դա էլ դարձավ ազգային բանակի ստեղծման սկիզբը։ Եվ ահա 22 տարի է, ինչ ազգովի տոնում ենք հայոց բանակի ստեղծման տարեդարձը, թե մայրաքաղաքում և թե մարզերում տարաբնույթ միջոցառումներ կազմակերպվեցին, այցելեցին զոհված ազատամարտիկներին նվիրված համալիրներ։ Կապանում ավանդույթի համաձայն տոնը սկսվեց զորամասից, այն զորամասից, որը ստեղծվել է 97-րդ մոտոհրաձգային գնդի հենքի վրա։ Այստեղ էին հավաքվել քաղաքային ու մարզային իշխանությունների ներկայացուցիչներ, արցախյան ազատամարտի մասնակիցներ, բարձրաստիճան զինվորականներ ու քաղաքացիներ։ Նրանց այցի նպատակը նույնն էր՝ շնորհավորել մեր օրյա զինվորներին։ Իզուր չի ասված, որ եթե ուզում ես ապրել խաղաղ, միշտ պատրաստ եղիր պատերազմին։ Դա մեր կայացման խորհրդանիշը պետք է լինի։ Մենք երբեք չպետք է մոռանանք պատմությունը, մենք չպետք է հեռու գնանք մեր իրականությունից, քանի որ դարերով մեր պատմությունը մշտապես կրկնվել է։ Եվ մի երկրորդ անգամ կորցնել պետությունը, կորցնել պետականությունը, մենք իրավունք չունենք։ Իսկ պետության անկախության գրավականը, դա տվյալ պետության զինված ուժերն են։ Կարևորելով զինված ուժերի դերը պետության անկախության պահպանման մեջ, ուզում եմ այս գեղեցիկ օրը ցանկանալ մեր բոլորին քաջ առողջություն, բարի ծառայություն, խաղաղ երկինք, և որ մեր զենքատեսակները օգտագործվեն միայն և միայն ուսումնական վարժանքների ժամանակ, զորավարժությունների ժամանակ։ Մենք հպարտանում ենք մեր բանակով, զինվորականեր, սպաներ, ձեր շնորհիվ է, որ այսօր խաղաղ է հայոց երկինքը, և մենք լծված ենք խաղաղ ու ստեղծագործ աշխատանքի։ Համոզված եմ, որ մեր քաջ հայորդիների անձնվուրց ծառայության շնորհիվ ոչ մի ոսող չի հանդգնի մեր սահմանների դեմ ոտնձգություն կատարել։ Շնորհավորում եմ ծնունդդ, հայոց բանակ, ցանկանում եմ խաղաղ երկինք, ցանկանում եմ հաջողություններ ծառայության մեջ և խաղաղ աշխատանքում։ Տոնի առիթով բոլորի ցանկանում եմ առողջություն, խաղաղ ծառայություն, տոկունություն, ուժեղ կամք, մաղթում, որ միշտ լինեք մարդունակ, սակայն երբեք չորոտան ձեր զենքերը։ Ձեր անձնվեր ծառայության շնորհիվ մեր բանակը ազգի անվտանգության և խաղաղության երաշխավորն է։ Մեր սահմանները միշտ անսասան են։ Համոզված եք, մենք ձեզ հետ ենք, ամուր ենք պահում ձեր թիկունքը և ոչինչ չենք խնայում մեր բանակի էլ ավելի հզորացման համար։ Ուզում եմ, որ բոլորը հասկանաք, որ այդ բանակը ստեղծվեց այն ակունքներից, այն վտակներից, որոնց սկզբնակետում կանգնած էին ձեր դիմաց կանգնած վետերանները, մեր բանակի ստեղծող այն տղաները, ովքեր առաջին իսկ օրվանից կանգնեցին շարք, վերցրեցին զենք, նրանց տրվեց զինվորներ, պարտականություններ և իրավունքներ, և կարողացան քայլելով դեպի առաջ ստեղծել մի զորեղ մեծ հորդարատ գետ և քշել թուրքին մեր տարածքներից։ Այսինքն, այդ տղաները կատարեցին իրենց սրբազան պարտքը, կատարեցին անձնվիրաբար, նրանցից շատերը հետ չվերադարձան իրենց օջախները, իսկ մի մասը վերադարձավ առողջությունը կորցրած։ Ես ուզում եմ առաջնահերթ մեր բանակի կազմավորման 22-րդ տարեդարձի կապակցությամբ շնորհավորել մեր ողջ հայ ժողովրդին, շնորհավորել հենց նրա համար, այն փաստի համար, որ հարյուրավոր տարիներ մենք չենք ունեցել անկախ պետականություն և ազգային բանակ։ Իմ ամենամեծ շնորհավորանքները Գերագույն գլխավոր հրամանատարին, Պաշտպանության նախարարին,
գեներալներին, սպաներին եւ զինվորներին։ Իսկ ամենագագաթն ակետում մեր բանակը ստեղծող եւ նրա ակունքներում կանգնած բոլոր այն տղաներին, որոնց մի մասը կանգնած է այստեղ մեր շարահարթակում։ Սիրելի բարեկամներ, մենք այլ ճանապարհ չունենք։ Մենք ունենք եւս մեկ հաղթանակ։ Այս հաղթանակը բերելու եք դուք, սիրելի զինվորներ։ Եվ ոչ մի անգամ ձեր կամքը եւ ձեր ոգին չթուլացնեք։ Հայոց բանակը այսօր 22 տարեկան լինելով ինձ ինքը գերդած է աշխարի բոլոր տարածներում, ոչ միայն աշխարհի մեջ, որպես ուժեղ, համեստ, արի եւ վրեժ խնդիր բանակ։ Բայց եւ այնպես ճիշտ է իմանալ, որ հայոց բանակը միայն 22 տարեկան չէ։ Եթե մենք նայենք թարավոր պատմության մեջ, ծովից ծով, Տիգրան Մեծի օրով, Արշակ Թագավորի օրով եւ մինչեւ Գիլիգիո հարստության, Ռուբինյանց հարստության օրով մենք ունեցել ենք հզոր բանակներ, ունեցել ենք աշխարհագալ բանակներ։ Իհարկե մեր ցանկությունը աշխարհագալ դառնալ չէ, բայց մեր ուժեղությունը, մեր հզորությունը ծեր միջոցով ամբողջ աշխարհին ցույց տալ է, որ մենք մեր սահմանները արիությամբ ծեր միջոցով կրնանք իրականացնել եւ պաշտպանել առանց վախի, անկախ դրանից, որ ոսոխը ինչքան ուժեղ լինի։ Հարկելիներ, մենք խոնարհվում ենք ձեր առջև։ Հաստատ իմացեք, համայն հայ ժողովուրդը ձեր կողքին է, եւ խոսքը չի գնում միայն Հայաստանի ժողովրդի համար, խոսքը գնում է 10 միլիոն ուժեղ սպյուրկահայերի։ Մենք ձեր կողքին ենք, մենք երբեք չենք թողելու ձեր դիգունքը։ Թող Աստված ձեզ դա անվտանգ ծառայություն, թող Աստված ձեզ բահբանե ձեզ եւ ձեր շուկա անբագաս պահե մեր բոլորի վրայից։ Շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ ամենքիս այս գեղեցիկ ու չքնաղ տոնի կապակցությամբ։ Այսօր մեր բանակի ծննդյան 22-րդ տարեդարձն է։ Բանակ, որը ձևավորվեց 22 տարիներ առաջ պարտադրված պատերազմի պայմաններում։ Դուք այսօր այդ ստեղծված բանակի ժառանգորդները եւ շարունակողներն եք։ Թող Տերը օրհնի ձեզ բոլորին։ Թող Աստված զորացնի ձեզ։ Թող Աստված անսասան պահի մեր երկրի սահմանները եւ խաղաղության մեջ պահի մեզ բոլորիս։ Հարգելի զինվորներ, ձեզ բոլորին առողջություն եւ հաջողություն։ Խաղաղ երկինք, թող պատերազմ չլինի։ Ես մի անգամ ասել եմ եւ ուզում եմ նորից ասեմ։ Ես կցանկանամ, որ դուք ձեր մարդունակությունը ցուցաբերեք միայն զորավարությունների ժամանակ, պատերազմ չլինի, որ ցույց չտաք, ինչ եք ընդունակ։ Բայց միշտ եղեք պատրաստ։ Եվ ի դեպ, ես մեր մարտական ընկերների անունից ասում եմ, որ եթե Աստված չանի պատերազմ սկսվի, մենք նույնպես կաղնած կլինենք ձեր կողքին։ Շնորհավոր բոլորին։ Առիթն օգտագործելով զորամասի հրամանատարությունը պարգևներ հանձնեց առավել կարգապահ ու ռազմական բարձր պատրաստվածությամբ օժտված զինվորականների։ Պատվոգրեր էին նախատեսել նաև հյուրերը։ Աշոտ Գրիշայի Հայրապետյանը։ Հրաշ Հարամիտ Ջաբրայանը։ Վահե Կամոյի Համբարձումյանը։ Հայտնաբերման և կանխարգելման միջոցառումները ճիշտ և ժամանակի կազմակերպել եմ։ Հանդիսավոր երթը զինվորական նվագախմբի ուղեկցությամբ հասավ մինչև Գարեգին Նժդեհի անվան հրապարակ, որտեղ զինվորները հանդես եկան ցուցադրական ելույթներով։ Ահա։
Այցը Բաղաբուրջի հուշահամալիր ապրողներից սուրբ պարտականությունն է։ Առիթ անառիթ այցելում եւ ծաղիկ ենք դնում այն տղաների շիրմաքարերին, որոնց անձնազոհ արարքի շնորհիվ ապրում ենք։ Հիմնարար գործընթացների ու իր առջև դրված խնդիրների տեսանկյունից մեր բանակի անցած ուղին Հայաստանի Պաշտպանության նախարարությունը պայմանականորեն բաժանում է 3 փուլի. 1988-ի փետրվար, 1992-ի մայիս, երբ Ղարաբաղյան շարժման ակտիվացման եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների ծայրաստիճան սերման պայմաններում Հայաստանի եւ Արցախի բնակչության ռազմական անվտանգության ապահովումը դարձավ ավելի քան հրատապ։ 1992 թվականի հունիս, 1994-ի մայիս, երբ արդեն անկախ Հայաստանն ու Արցախը ձեռնամուխ եղան ազգային բանակի ստեղծմանը, եւ 1994 թվականի հունիսից մինչ օրս այս փուլը կարելի է անվանել բանակաշինության, կայուն զարգացման, զորքերի մարտունակության բարձրացման փուլ, երբ հնարավորություն կա ողջ ջանքերը կենտրոնացնել բանակի որպես ռազմապաշտպանական համակարգի վերջնական ձևավորման, բոլոր անհրաժեշտ ստորաբաժանումները ստեղծելու ու գործարկելու ուղղությամբ։ Այս փուլում է, որ տարին 2 անգամ զորակոչի օրեր են սահմանվում, և 18 տարին լրացած պատանիները համալրում են բանակի շարքերը։ Եվ հենց այդ օրերին է, որ կապանի զինկոմ Լեոնիդ Գրիգորյանը պատվո պահանջի պես բոլորին դիմավորում է զինկոմիսարիատում և բարի ծառայություն մաղթելով ճանապարհում բանակ։ Այսօր անմիջապես Հայոց բանակի ծննդյան հաջորդ օրը ընթացիկ տարվա ձմեռային վերջին զորակոչն էր։ 92-34 թվականները, 94 թվականին հենց այս օրերին դաժան մարտեր էին ընդանում Բորադիսի ուղությամբ, և այդ մարտերը վարում էին մեր կապանի բրիգադը կապանի տղաների հետ միասին եւ մեր բոլոր զինվորների հետ միասին։ Եվ մենք այդ մարտերի ընթացքում ստեղծեցինք մեր բանակը։ Երեք մենք տոնեցինք մեր բանակի 22 ամյակը։ Տոնեցինք շատ հպարտությամբ եւ փառավոր ձևով։ Ես ուզում եմ, որ բոլորս հասկանանք, մենք երկար տարիներ, հարյուրամյակներ չենք ունեցել ոչ պետություն, ոչ ազգային բանակ։ Այսօր այն ունենք մենք եւ ստեղծել ենք, մենք ենք ստեղծել մեր ձեռքերով, մեր արյան գնով։ Ուրեմն եկեք բոլորս մեր բանակը սիրենք, որպեսզի մեր բանակը կարողանա մեզ պաշտպան լինի։ Արդեն տոն է, որ ունենք Հայոց բանակ։ Խորհուրդն էլ ավելի արժևորվում, երբ տեսնում ենք, թե ինչպես է տակավին երիտասարդ բանակի զինվորը սխրանքներ գործում։ Տոնն առաջին հերթին հենց նրանց համար է, ովքեր պաշտպանում են հայրենի հողը, իր հարազատներին ու մերձավորներին։ Հայաստանում գիտակցել են, որ նա, ով չի կերակրում իր բանակը, կերակրում է ուրիշի բանակը։ Հայոց բանակի կազմավորման 22-րդ տարելիցը մեծ շուքով տոնվեց նաև հանքագործների քաղաք Քաջարանում։ Միջոցառումների մեկնարկը տրվեց տեղի եղբայրական գերեզմանում, որտեղ չնայած վատ եղանակի մարդկանց հոս բազմություն էր հավաքվել։ Նրանք եկել էին զոհված ազատամարտիկներին հարգանքի տուրք մատուցելու և հերթական անգամ շնորհակալություն հայտնելու, կյանքի գնով խաղաղ երկինք կերտելու համար։ Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանը Արցախյան ազատամարտին նվիրված հուշաքարի մոտ ծաղկեդրման արարողություն կատարեց, որից հետո տարածաշրջանի հոգևոր հովիվ տերը Հարուն Քահանա Մելքոնյանը նահատակների պատվին հոգեհանգստի աղոթք կարդաց։ Արարողությունն ավարտվեց հուշահամալիր այցելած զինվորների երկինք ուղված կրակահերթով։ Շնորհավորում եմ բոլորիս բանակի կազմավորման 22 ամյակի կապակցությամբ։ Ցանկանում եմ մանամբ եւ կապույտ երկինք խաղաղություն, փառք ու պատի մեր զոհված ազատամարտիկներին։ Պետք է միշտ վառ պահենք նրանց հիշատակը, քանզի նրանց շնորհիվ է, որ մենք այսօր ապրում ենք անկախ Հայաստանի հողում եւ ոչ թե ազերիների լծի տակ։ Հայոց բանակի 22-րդ տարադարձի հարթի շնորհավորում եմ բոլոր ազատամարտիկներին, զոհված ազատամարտիկների ընտանիքներին։ Այսօրվա բանակի բոլոր ողջ ազնագազմին նորակոչ է գնում նոր նորակոչիկ զինվորներին, մաղթում եմ առողջություն, հաջողություններ
Եվ ցանկանում եմ, որ արյան գնով տարածախտանակը անպայման պահանք։ Շնորհակալ եմ բոլոր ծառայողներին, ովքեր ծառայել են պատերազմի տարիներին մեր հայրենիքի սահմանները պաշտպանելու համար, եւ բոլորի ովքեր զոհվել են, նրանց հիշատակը միշտ վառ կմնա մեր սրտերում, միշտ կխոնարհվեն նրանց շիրմերի առաջին, ու միշտ հիշեն ու վառ կպահեն նրանց հիշատակը։ Մենք էլ ցանկանում ենք, որ միշտ խաղություն լինի, այլևս պատերազմ չլինի, որպեսզի մեր հետագա ծերունդը տոնտոնման դժվարությունների նման կացությունների մեջ չեն գնի։ Պատահական չէ, որ պատերազմի բովում ծնված հայոց բանակը տարածաշրջանում ամենահզորը դարձավ։ Հայ մարտիկների նվիրվածությունը մեր զինված ուժերը նորանոր վերելքների է բերում։ Ուստի անհնար է չփառաբանել բոլոր ազատամարտիկներին եւ զինծառայողներին։ Քաջարանում տոնակատարությունը շարունակվեց մշակույթի կենտրոնում, որտեղ տեղի ունեցավ հանդիսավոր նիստ։ Նիստը մեկնարկեց Հայաստանի Հանրապետության եւ Քաջարան քաղաքի օրհներգերով, որից հետո խոսքը տրվեց հոգեվոր հովին։ Յուրաքանչյուր հաղթանակի թիկունքում կա հավատը։ Եթե մենք չհավատանք, որ կհաղթենք, երբեք չենք հաղթի։ Եվ այս հավատքն էր, որ մեզ դրդեց արցախյան պատերազմ հաղթահարել, յուրաքանչյուր դժվարություն եւ մեր պատմական հողերի փոքրիկ մասը ձեռք բերել։ Ես հիշում եմ Պարքև Սրբազանի խոսքերը, երբ դեռևս սարկավակ էր եւ տեսիլքով տեսնում է բացվածածինը, հայտնվելով ասում է, որ Արցախը պիտի տան։ Եվ հայերի հողերը քիչ-քիչ պիտի վերադարձնեն, դեռևս 85-6 թվականին դա երազ էր։ Բայց երբ արցախյան մարդը սկսվեց վեհապարը ձեռնադրեց եւ ասեց գնայե մարդը առաջնորդիր։ Եվ դեռ արդյունքում էլ ունենք հաղթանակներ։ Տերահարոնը նշեց, որ թշնամուն հաղթելու գրավականը միասնությունը, սերն ու հավատն են։ Այդ իսկ պատճառով ելույթն ավարտեց Պահպանիչ աղոթքով։ Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված, Արյա Պահպանյա օրհնյա, ազգս հայոց, ըստ բանակս, բանականության ակունքում գտնվող եւ գտնված հավակունքս, ներկա ժողովուրդս եւ իշխանությունս, ընդուայն ազգու պետպատվական Խաչերկոյի խաղության, փրկյա զոսատեր եւ ազատյա, երևելի եւ աներևույթ թշնամյաց, արժանավորյակ ուղղությամբ բարոյես քեզ ընդհոր եւ սրբողոքույն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտելից, ամեն։ Քաջարանի քաղաքապետարանը նվերներ, շնորհակալագրեր եւ մեդալներ էր պատրաստել գոյամարտի մասնակիցների եւ զոհված ազատամարտիկների ընտանիքների համար, որոնք հանձնեց քաղաքապետ Վարդան Գևորքյանը։ Արցախյան ազատամարտ ոսկե մեդալով պարգևատրվեցին 1992-ից 94 թվականների սահմանների ինքնապաշտպանության 21 առաջամարտիկ։ Եվս երկու հոգու հանձնվեց արծիվ մահապարտների միավորման Վազգեն Սարգսյան շքանշան։ 22 տարի է հայը գկած մեջքը ուղղել է եւ նայում է դեպի հեռուներ։ Հազարամյակներ չենք ունեցել բանակ եւ այսօր ազգային արժանապատվության ամենամեծ նկարագիրը, որ մենք ունենք, դա մեր բանակն է, որը պարապանց է, որը հզոր է, որը սարսափազդու է յուրաքանչյուր ոսոխի, յուրաքանչյուր հայի ճշնամու նկատմամբ։ Ցավոք սրտի մենք նաեւ նահատակներ ունենք, մենք նաև ճանապարհին թողեցինք տղաներ։ Հավերժ պարկ մեր ընկածներին, հավերժ պարկ նրանց զոհված ազատամարտիկների սիրելի ծնողներ, այլիներ, զավակներ, մենք գլուխ ենք խոնարհում ձեր առջև, անպայման նրանց հոգիները այստեղ է, թևածում է այստեղ, և յուրաքանչյուր մեր հաջողությամբ նրանք էլ ուրախանում են, յուրաքանչյուր մեր անհաջողությամբ տխրում են անկասկած, և կարծում եմ մենք պետք է միշտ լինենք զգոն, միշտ կարողանանք նաև դեպի ապագան, քանի որ տաները, որոնք իրենց կյանքը նվիրաբերել են հայերենի, թունելի վերջին լույսը տեսնում էին, և այդ լույսը այսօր մենք էլ ենք տեսնում, լույսը պետք է փայփայենք, դա մեր բանակն է, և շնորհավորում եմ բոլորիս, քանի որ 22 տարեկան երիտասարդ ունենք մեր կողքին, որը նաև օգնության և օժանդակության կարիք ունի, բայց ամենակարևորը, երբ հասարակությունը ինքը առողջ է եւ հասարակության մեջ չկան խժդժություններ, հետեւաբար նաեւ անդրադարձ է հասարակության հայելին է, ինչպես ասում են, մեր բանակը արտասովորական է,
եւ մեր խորին իրավտագիտությունը մեր բանակաշինության գործում իրենց ավանդը ներդրած յուրաքանչյուրին։ Հանդիսավոր նիստին հաջորդեց տոնական համերգը, որի ժամանակ ելույթ ունեցան տեղի մշակութային խմբերն ու տաղանդաշատ աշակերտները։ Բանակի տոնին ընդառաջ քաղաքի դպրոցներում շարադրությունների մրցույթ էր հանձնարարվել։ Երկու լավագույն աշխատանքները ընթերցվեցին հանդիսատեսի համար։ Տոնական համերգի մասնակցում էին նաև մայրաքաղաքից հրավիրված երգարվեստի հայտնի ներկայացուցիչներ։ Մեծ սիրով շնորհավորում եմ ամբողջ հայ ազգին բանակի օրվա կապակցությամբ եւ հատկապես ուզում եմ շնորհավորել բոլոր այն զինվորներին, այն տղաներին, ովքեր այս պահին առաջի գծում կանգնած են եւ հսկում են մեր սահմանները, նրանց ցանկանալ առողջություն եւ ուզում եմ որ իմանան, որ մենք բոլորս միշտ սպասում ենք իրենց, սիրում ենք եւ շատ գնահատում ենք իրենց այդ մեծ աշխատանքը։ Սիրով եւ սրտանց ուզում եմ շնորհավորել մեր հայոց բանակի տոնի արթիվ, ուզում եմ, նա միշտ հզոր է եղել, միշտ մեզ պաշտպանել է, միշտ մեր կողքին է եղել, մեր դեմ երբեք խաղ չի եղել, որտեղ ունեցել ենք միշտ հզոր բանակ։ Ես ուզում եմ ավելի հզոր նա լինի, ուզում եմ ավելի մեր թշնամին եւ ընդհանրապես բոլորը հասկանան, որ Հայաստանը դա այն ազգն է, որը ունի շատ հին պատմություն, շատ հին մշակույթ, ամեն ինչը այստեղ հզոր է եւ պետք է ուղղակի հայից զուշանալ։ Ինչպես շնորհավորում եմ մեր հայոց բանակի կազմավորման 22-րդ տարեդարձը։ Բանակը մեր զինված ուժերը մեր հանրապետության ամենակարևորագույն կառույցներից մեկն է, որի շնորհիվ մեր սահմանները այսօր խաղաղ են։ Ես մաղթում եմ, որ այդ սահմանները միշտ խաղաղ լինեն եւ թող յուրաքանչյուր հայ զինվոր առողջ եւ հարքով ու պատվով վերադառնա տուն։ Շնորհավորում եմ այս հրաշալի տոնի արթիվ եւ ամեն անգամ այս տոնի ժամանակ հպարտեմ, որ ես հայ եմ, որ մենք ունենք հզոր բանակ։ Մեր բոլոր ծառայողներին մաղթում եմ առողջություն եւ բարի վերադարձ իրենց ընտանիքներին։ Բանակի կազմավորման 22-րդ համյակին նվիրված միջոցառումները կազմակերպվել էին Քաջարան բարեգործական հիմնադրամի հովանավորությամբ։ Շնորհավորում եմ նախ եւ առաջ բոլորիս այսօրվա բանակի տոնի կապակցությամբ, ցանկանում եմ բոլորին խաղաղ եւ անապ երկիր, նաեւ ցանկանում եմ նշել, նաեւ քանի որ Քաջարան բարեգործական հիմնադրամը Հոգաբարձությունների խորհրդի նախագահի Միրզո Մաշտանյանի որոշմամբ անցած տարվա դեկտեմբեր ամսից սկսած նաև այլ ուղղվածություն է որդեգրել, նաև այլ ուղղվածություն, այն է սոցիալ մշակութային հովանավորություն։ Դրա համար այսօրվա տոնի հետ կապված ամբողջ հովանավորությունը հիմնադրամը վերցրել է իր վրա։ Օրվա ավարտին քաղաքապետ Վարդան Գևորքյանը այցելեց Քաջարանի տարածքում ծառայություն իրականացնող զինվորներին եւ նվերներ հանձնեց։ Քաղաքապետը նրանց եւ առհասարակ զինված ուժերի բոլոր մարտիկներին մաղթեց ռազմական անկոտրում ոգի եւ բարի վերադարձ։ Երկու տարի առաջ հայրենիքի պաշտպանության մարտերում զրկանքների ու զոհողությունների մեջ ծնունդ առավ հայոց բանակը, աճեց ու ամրապնդվեց։ Եվ այսօրվա երիտասարդ, բայց տարածաշրջանում մարտունակ ու հզոր բանակը հունվարի 28-ին կրկին տոնեց իր տարեդարձը։ Զինվորի ու բանակի օրվա նվիրված միջոցառումների միացավ նաև Կապանի թիվ 9 ավագ դպրոցը։ Ազգային բանակ ստեղծելը միայն պետության հոգսը չէր, այն ծնվում էր համազգովորտական հոգացության ներքո։ Ծնվում էր դժվարությամբ, ցավով ու տկնանքով, անհատների ազնվորացության եւ հասարակության սիրո խանձարում։ Մեր բանակը այսօր իր հոբելիերը դիմավորում է ձեռքբերումներով ու հաղթանակներով, մարտական ու արի ոգով, եւ անկախության սերունդը հպարտությամբ թերթեց պատմությունը, խոսելով ազգային բանակի անցած ճանապարհի մասին։ Այսօր մենք տոնում ենք հայոց բանակի տոնը, բանակ, որ չնայած իր երիտասարդ տարիքին, որպես հայոց իրողություն, իրերության մեջ հազարավոր տարիների հպարտանալու արժանի պատմություն ունի անբարած։ Սկսած մեր նախահայ Հայկից, շարունակած Տիգրան Մեծով, Մամիկոնյան տոհմի սպարապետներով, Բագրատունիներով, մինչև Սարդարապատ ու Բրանդենբուրգյան դարպասների մոտ Քոչարի պարած թամացիներ, մինչև Շուշի ու Քարավաճար ազատագրած մերօրյա հերոս։ Փառք այն զինվորներին, որոնց այն ընկինը եղավ մեր օրյա խաղաղությունը, ամենքս ենք պարտավոր հիշել նրանց, ում մահով այսօր ապրում ենք։
Հերոսների անուններ, որոնք հնչեցվեցին աշակերտների շուրթերից, հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը զոհաբերած դպրոցի շրջանավարտները, բոլոր հայրենիները երբեք բացակայած չեն լինելու։ Նրանք հավերժ ներկա են և նրանք բոլորի սրտում են, բոլորի հուշերում։ Միջոցառմանը ներկա էին նաև Կապանի զինկոմ Լեոնիդ Գրիգորյանը և ազատամարտիկ Գագիկ Մկրտչյանը։ Ամեն անգամ բանակի տոնը նշելուց առաջանում են յուրահատուկ հիշողություններ։ Սկսում ենք հիշել այն օրերը, երբ մենք կազմակերպեցինք մեր քաղաքի ինքնապաշտպանությունը, հիշում ենք մեր զինվորներին, հիշում ենք նաև մեր նահատակներին։ Բոլորս հասկանում ենք, որ պատերազմը առանց զոհերի չի լինի։ Եվ որպեսզի մենք կարողանանք իրականում փառաբանենք մեր զոհված տղաներին և խոնարհվենք նրանց շիրիմներին, մենք պետք է ճիշտ դաստիարակենք մեր մատաղ սերնդին։ Ես դիմում եմ վաղվա զինվորներին, այստեղ նստած են տղաները, որ հանդիսանալու են վաղվա մեր բանակի զինվորները։ Ես ուզում եմ, որ այսպիսի միջոցառումներով դուք ավելի շատ հավատքով լցվեք մեր բանակի նկատմամբ։ Կապանի տարածաշրջանի ազատամարտ կոմիտեի անունից շնորհավորում եմ Հայոց բանակի ստեղծման 22-րդ տարեդարձը։ Ցանկանակ մեր ժողովրդին խաղաղություն, թող պատերազմ չլինի, թող զբաղվեն իրենց խաղ աշխատանքով, թող անհրաժեշտությունը չլինի պատերազմի մասնակցելու, երկիրը պաշտպանելու, բայց եթե պետք կլինի, թող պատրաստ լինենք։